Շատ մասնագետներ ասում են, որ այսպես խոշոր գործարարների, խոշոր այսինքն ներդրողների նկատմամբ հիմա հարուցված բազմաթիվ գործերը իրենք վտանգ են առաջացնում նոր ներդրումներ գրավելու մասին, ինչի մասին նաև խոսեց պարոն Փաշինյանը երեկվա ելույթում, կա նման մտավախություն դուք որպես տնտեսական բլոկի պատասխանատու նոր ներդրումներ ներգրավելու համար որքանով կարող են ազդել այսօր այդ նույն արդեն ներդրումների հետ կապված բազմաթիվ քրեական գործեր, որոնց մասին նաև վարչապետ ասեց, շուրջ 200 միլիարդ դրամի քրեական գործեր կան։ 200 միլիարդ դրամ վարչապետը չի ասել, ասեց 200 միլիոն դոլարի չափով, դրանք այո տարբեր թվեր են։ Տեսեք, նույնց երկու մասի է պետք բաժանել հարցը, ովքեր խնդիրներ ունեն օրենքի հետ, բնականաբար պետք է իրենց պարզաբանումները տան, դրանք գործընթացներ են, որոնք պարզաբանվելուց հետո կորոշվի ով մեղավոր ու ով մեղ, բոլոր ներդրումային որոշումները կայացվում են այն միջավայրում, որտեղ կանխատեսելիություն կա, այսինքն ես կարծում եմ, որ ձեր կողմից նշված դեպքերում որևէ անորոշություն չկա, կա խնդիր օրենքի հետ, իսկ նոր ներդրումները ես կարծում եմ, որ որևէ կերպ չեն ազդվում նման գործընթացներով, այլ նոր ներդրողները և ներդրումները պետք է հաշվի առնեն այն փաստը, որ այսուհետ օրենքի հետ որևէ խնդիր չպետք է առաջանա, այսինքն պետք է կատարվեն օրենքների պահանջները և հարկային, և ոչ հարկային, այլ կարգավորող իրավական ակտերի տեսանկյունից, և այդ տեսանկյունից կարծում եմ, որ մտահոգության տեղիք չպետք է ունենա։ Պարոն նախարար, իսկ արդեն ինչ նոր ներդրումների մասին կարող ենք խոսել, կան այդպիսի խոշոր պայմանավորվածություններ կամ գոնե ցանկությունների մակարդակ։ Ցանկությունների մակարդակում քննարկումներ միշտ են տարվում, երբ այդ տեսեք, ներդրումները մասնավոր ներդրումներ, այսինքն կազմակերպությունները մասնավոր նախաձեռնությունների արդյունքում որոշումներ են կայացնում և որոշակի ծրագրեր առաջ են տանում, երբ որ դրանք կհայտարարվեն, դուք տեղյակ կլինեք։ Ակնկալվում էր, որ հեղափոխությունից հետո պիտի ներդրումային բում սկսվի, բայց կարծես թե չի սկսվում։ Ես ինչպես ես համաձայն եմ վարչապետի դիտարկմանը, ընտրություններից հետո սպասենք կլինի անպայման որոշումների արագացում։ Ինչ է, ներդրումային խոշոր ներդրումներ կգան Հայաստան, հաշվարկներ ունեք, ինչքան ներդրումներ կարելի պետք է ակնկալել։ Ես ձեզ արդեն թվի մասին ասեցի, դուք ուշադիր եղեք, երբ որ ասեցի, որ համախառն կուտակումը տնտեսության մեջ գնահատվում է, որ 2010 թվականի ընթացքում կաճի 6%-ով, դա նշանակում է, որ մոտավորապես հանրագումարով կհասնի 19%-ի, համախառն ներքինացումի նկատմամբ 18% կկազմեն նաև մասնավոր և պետական ներդրումները միասին վերցված, այդտեղից կարող եք հետևություններ անել։ Պարոն նախարար, արդեն ձեր պաշտոնավարման ներքո եղել են գործարարներ, ովքեր եկել են դիմել, փորձել ձեզ հետ հանդիպել, գիտենք, որ նախորդների դեպքում բազմաթիվ, Հայաստանում հենց վերջին շաբաթների ընթացքում եղել են մի շարք չինական պատվիրակություններ, որոնք այդ մետաքսի ճանապարհի նախաձեռնության շրջանակներում դիտարկվում են ոչ միայն Հայաստանում, այլև տարածաշրջանում ընդհանրապես խոշոր ներդրումային ծրագրերի հնարավորությունները, կան աշխատանքային քննարկումներ, դրանցից յուրաքանչյուրն 500 միլիոն դոլար և ավելի հնարավորության մասին, ուղղակի ճիշտ չի խոսել հնարավորությունների մասին, նախքան դրանք արդեն առարկայացած են։ Պարոն նախարար, չինացիների հետ այդ ստույցները մետաքսի ճանապարհի և այլն վաղուց են տարվում, դրանք տարիների պատմություն ունեն, խոսքը նոր ներդրումների հետ հեղափոխական նոր իրավիճակի մասին է, այս իրավիճակը փոխվելուց հետո ինչ-որ բան փոխվել է։ Դուք երրորդ անգամ եք մենք բանը հարցնում, ես երրորդ անգամ արդեն պատասխանեցի ձեր հարցին։ Նախար, ոլորտներ մի քանի կթվարկի, որոնցով ներդրողները իմ հայտակցված։ Ոլորտային այդպիսի սահմանափակումներ չկան, դրանք վերաբերում են գյուղատնտեսությունից սկսած մինչև արտոնաբերական տարբեր ծրագրերին։ Պարոն նախարար, հիմա արտահայտություններից հետո ես կարծում եք պետք է ձեզ հիմա ասեմ, թե որոնք են այն ներդրողները, որոնք ասում են, որ սպասում են այդ ընդդեմությունների արդյունքին։ Եթե կան, ուրեմն դուք ինպես գիտեք, այնպես ինչպես ես գիտեմ, այնպես էլ դուք գիտեք, ուրեմն պետք է մտածել, որ այդ սպասումները չեն հայտարարվում։
Կան անպայման, բայց իրենք չեն դուրս գալիս հրապարակային, ասում որ սպասում են այդ դրան։ Պարոն նախարար, ես այդպիսի հարց չեմ տվել իրենց։ Ճիշտ է ներկայացվում, որովհետև դա ակնհայտ բան է, երբ որ մի բան ակնհայտ է, չեն հարցնում։ Այսինքն դուք զգում եք իրենց բարկացած։ Բոլորն են զգում եւ ոչ միայն ես, այո։